Բարի երեկո, ժամը 18-ի թողարկմամբ Ազատություն TV-ի եթերում լրատվական կենտրոնն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ ուղիղ միացմամբ հայտարարել է, որ վարակի տարածման այս տեմպը պահպանվելու դեպքում մոտ 1 ամսից վարակակիրների թիվը կհասնի 20-ից 30 հազարի, կատվածահար անելով առողջապահական համակարգը։ Կոչ եմ անում Տուրք չտաս սուտ լուրերին, հիմա էլ կորոնավիրուսը չկա, կառավարությունը կամ վարչապետը դիմակի գործ է անում, կամ չգիտեմ այլ պաշտոնյաները, և մի հատ էլ հետևից ասում են, բախ ինչի չեք հերքում, ժողովուրդ ջան, այս ընթացքում ինչ ասես հերքեցինք, տան վրա 2 միլիոն դոլար են ծախսել, հերքեցինք, էլ չգիտեմ ինչ, էլ ինչեր են անում, ռեկետ են անում, հերքեցինք, այս ինչ։ Եվ գիտեք, ընդհանուր առմամբ մենք բավականին մեծ պրոբլեմի առաջ ենք կանգնած այս պահին, և այդ պրոբլեմի պատճառն այն է, որ մենք բոլորս թերևս բավարար լրջությամբ չենք վերաբերվում կորոնավիրուսին, սկսած բոլորովս երևի, որովհետև այդ ընդհանուր ինֆորմացիոն հոսքերը երևի բոլորիս վրա է ազդում, բայց կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք կրկնակի, երրակի, հնգակի, տասնակի լրջությամբ վերաբերվենք այս իրավիճակին, և արձանագրենք, որ մենք հիմա, երբ որ բոլոր սահմանափակումները ստեղծությանը, գրեթե բոլոր սահմանափակումները վերացված են, մենք պետք է մեզնից յուրաքանչյուրը առանձնահատուկ քաղաքական և քաղաքացիական պատասխանատվություն ցուցաբերի այս իրավիճակը հաղթահարելու համար։ Ես ուզում եմ, ես նաև հասկանում եմ, որ ըստ էության Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիներ ոչ միայն 64 մահա, այլև ընդհանուր այսօր միջին մահացությունը մեր երկրում ավելի քիչ է, քան ամենօրյա մահացությունը ավելի քիչ է, քան եղել է ասենք 2019 թվականի մայիսին, բայց դա չէ էական, էականն այն է, որ եթե մենք այս տեմպը չկոտրենք, ըստ մեր հաշվարկների, մայիսի 29-ին արդեն, այսօրվա մայիսի 29-ին կունենանք 10,000 հիվանդացության դեպք, իսկ հունիսի 12-ին կունենանք 20,000 հիվանդացության դեպք, ինչը նշանակում է մեր մահվան թվերը էականորեն կավելանան, որովհետև վերակենդանացման բաժանմունքները ամբողջությամբ լցված կլինի այն պացիենտներով, և մենք մարդկանց ուղղակի չենք կարողանա օգնություն ցույց տալ։ Այո, այս հիվանդության մեծամասնությունը անցնում է ասիմպտոմ եղանակով, այսինքն մարդիկ ըստ էության խոշոր առողջական պրոբլեմներ իրենք իրենց վրա չեն զգում, այսինքն կան դեպքեր, որ ամենամեծ պրոբլեմը, որ զգում են, համի և հոտի կորուստն է, բայց եթե մենք այս դինամիկան չկոտրենք, եթե մենք այս տեմպը չփոխենք, եթե չիջեցնենք կտրուկ այս դինամիկան, մենք իսկապես շատ լուրջ պրոբլեմների առաջ ենք կանգնելու, և ամեն օր մեր մոտ կորոնավիրուսից տասնյակ մարդիկ են մահանալու, կարող են նույնիսկ հարյուրավոր մարդիկ մահանալ, ինչը նշանակում է, որ մենք ստիպված կլինենք ուղղակի կրկին մտցնել հնարավոր ամենախիստ սահմանափակումները, բայց մենք հնարավորություն ունենք դա չանելու, և դա չանելու ձևը կրկին մեզնից յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունը, և ես ուզում եմ ձեզ բոլորիդ կոչ անել, որ դու կրկին ու կրկին պահպանեք են կանոնները, որոնք սահմանված են պարետատան կողմից, անհատական մակարդակում կրկին սոցիալական հեռավորություն պահպանել, կամ միմյանց հետ շփվել բացառապես դիմակ ունենալու միջոցով, որովհետև ես այսօր էլ փողոցներում տեսնում եմ մարդիկ, ովքեր իրար քթի մեջ մտած իրար հետ զրուցում են, ինչպես կարծես ոչ մի բան չի պատահել։ Իդեպ վարչապետն անդրադարձել է նաև իր և իր ընտանիքի հասցեին հնչող մեղադրանքներին, թե զբաղված է մաքսանենգությամբ, ադամանդի, ծխախոտի, ապորինի արտահանմամբ։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ ամեն մեկն իր փչացածության չափով է պատկերացնում իշխանությունը։ Կոչ եմ անում Տուրք չտաս սուտ լուրերին, հիմա էլ կորոնավիրուսը չկա, կառավարությունը կամ վարչապետը դիմակի գործ է անում, կամ չգիտեմ այլ պաշտոնյաները,
եւ մի հատ էլ հետեւից ասում են բախ ինչի՞ չեք հերքում ժողովուրդ ջան այս ընթացքում ինչ ասես հերքեցինք տան վրա 2 միլիոն դոլար են ծախսել հերքեցինք էլ չգիտեմ ինչ էլ ինչեր են անում ռեկետ են անում հերքեցինք այս ինչի գործ են անում հերքեցինք չգիտեմ բանի կոշիկի գործ են անում հերքեցինք բանի գործ են անում ինչի նարկոտիկի գործ են անում հերքեցինք այդ տենց հերքելով ասենք հիմա ուզում եք հավատացեք հավատացեք ասենք եթե ձեր աչքի առաջ չի տեղի ունեցել են ամեն ինչ ինչ որ տեղի ա ունեցել հավատացեք վաղնել ասելու են մարդ ա ուտում բանի ընդմիջման ժամերին այն մյուս օրնել ասելու են չգինեմ ինչ հա հողերը ծախեցին բաները փողերը ծախեցին ոսկիները ծախեցին թալանեցին փայ մտան բոլորի հետ եթե պետք է հավատաք հավատացեք որտեւ եստեղ նստած եմ ինչի համար դուք եք բերել ինձ ստեղ նստած դուք ինձ ինչի համար եք բերել ստեղ նստած որ ես ռեկետ անեմ եթե այո ուրեմն ես անում եմ եթե ոչ ուրեմն ոնց կարա ընդհանրապես այդպես խոսակցություն լինի Մի հատ էլ նույնիսկ մեր կողմնակիցները նամակ են գրում ասում են հերքում տարածեք։ Եկեք մի 2 տարի է հերքում ենք տա կարող կյանքներս անցնի հերքում տարածելու վրա։ Ով ուզում է հավատա, թող հավատա։ Յուրաքանչյուրը մտածում է իր փչացածության աստիճանի մասին։ Որտեւ յուրաքանչյուրը մտածում է ասում է ես որ վարչապետ լնեի, ի՞նչ կանեի։ Կդնեի, կդմփցնեի սաղին։ Որտեղ հնարավոր է փայկը մտնեի, կգրփեի, ռեկետ կանեի, կսպանեի, ոտի տակ կտայի, կլափեի, կթալանեի։ Ով տենց է մտածում, թող մտածի։ Ես այդ մարդկանց հետ կապ չունեմ։ Ընդ որում կապ չունի, իրանք որևէ տեղ հրապարակում կանգնած են եղել, թե կանգնած չեն եղել։ Եվ այս խոսակցություններին պետք է վերջացնել ի վերջո։ Պետք է վերջացնել։ Հիմա ես այս ամեն ինչ ասում եմ նրա համար, որ կորոնավիրուս կա։ Եվ երբ որ ասում են դիմակա պետք է լինել նրա համար, չի որ դիմակից փայ ունենք։ Ասում եմ յուրաքանչյուրը մտածում է իր փչացածության աստիճանի համապատասխան։ Դա նրա համար է, որ պետք է դա ժողովուրդ ջան։ Եվ խնդրում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, որ մեզնից յուրաքանչյուրը վերաբերվի բացառիկ պատասխանատվությամբ։ Իրար քիթ մտած չխոսալ։ Այո, թաղում չգնալ։ Եթե շատ հարազատ ընտանիքի անդամի մասին չի խոսքը, մի գնացեք թաղում, ժողովուրդ ջան, դրանից աշխարը չի փլվի։ Եթե գնում եք թաղում ուրիշների եւս 10 հոգու մահվան ուղեգիր եք տալիս դրանով, դրա էությունը ո՞րն է, մեր հարգելի հանգուցյալը դրանից ավելի գոհ շնորհակալ է մնում։ Իհարկե ոչ։ Տուգանվելու են բոլորը անխտիր եւ գանձվելու են գումարները, չասեք որ սոցիալապես գիտեք վատ վիճակում ենք, վատ վիճակում ենք։ Պահեք կանոնները, սոցիալական հեռավորություն պահեք, որ դե հերքեք, որ դիմակի մեջ փայ չեք։ Դե հերքեք, որ բան չեք, մաքսանենգությամբ չեք զբաղվում։ Դե ապացուցեք, որ ուխտ չեք։ Ես ասում եմ, ով ուզում է դրան հավատա, թող հավատա։ Թող հավատա, գնա իր սիրելի իշխանությանը հետ բերի ընդհանրապես։ Ու երջանիկ ապրի, որ ոչ մի լուր իշխանության մասին սուտ չլինի, ամեն ինչը ճիշտ լինի։ Բայց ես ասում եմ, դա իշխանության մասին ստերեոտիպից է գալիս։ Ստերեոտիպ կա այդպես։ Որ մարդը ընդդիմադիր ժամանակ էլ եմ ես այս օրինակը բերել։ Այն ժամանակ, որ ես ելույթ ունեի ունենում բան, ինձ գրում են, հա, հաստատ էս բան է, հաստատ պայմանավորված է։ Ու հետո ես ուզում եի հասկանալ, մարդը ո՞նց է տենց բան ասում։ Հետո վերլուծել էի եւ այդ վերլուծությունը հրապարակել եմ։ Մարդը մտածում է, ասում է, ես ո՞ր դեպքում սենց վեր կենայի ազգային ժողովում, սենց կխոսայի։ Կամ սենց բանկը հետեւողական կլինի։ Մենակ մի պարագան, երբ որ պայմանավորված լինի, մեջից քար լիներ։ Եթե ես տենց կանեի, ուրեմն իրանք էլ են տենց անում։ Հիմա շատերն էլ են մտածում, ասում են, մենք որ իշխանություն ունենք, ի՞նչ կանեինք։ Կամ որ մենք իշխանություն ենք եղել, ի՞նչ ենք արել։ Ռեկետ, մաքսանենգություն, սպանություն, էլ ի՞նչ կար։ Մոռացա։ Բիզնես Եթե բարային, բայց որից ասում եմ, մաֆիոզ մտածողությունը մեր երկում այնքան խորացած է, որ կապ չունի հա հեղափոխություններ, մի շաբաթ ուրախացան կամ անց վերականգնվում ա մարդու մոտ։ Որովհետև ես որ լինեի, սրանք հիմա ի՞նչ են անում ընդ է։
Ես կաբինետում ինչ են անում, ու որ ես լնե ինչ կանեի, որ ես լնե կդնե կհակցնեի։ Այդ ես ձեզնից այդպես մտածողներից մեկը չեմ, կներեք։ Հանկարծ չփորձեք ինձ կապել ձեզ հետ ձեր մտածողությամբ։ Կորոնավիրուսի թվերում այսօր նորից ռեկորդ կա, առողջացածներն են շատ, 145 մարդ է մեկ օրում դուրս գրվել հիվանդանոցներից, ինչը սակայն չի նշանակում, որ դադարել է վարակի տարածումը, այսօր 200-ից ավելի նոր դեպք է հաստատվել, արդեն հատելով 5000-ի շեմը։ Մարտից մինչև օրս ապակինվել է վարակակիրների 43%-ը, մահացել 1%-ից ավելին։ Նախորդ ռեկորդային բարձր ցուցանիշից հետո, երբ գրանցվել էր 351 վարակակիր, Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսով հիվանդացածների թիվն աճել է 218-ով, հասնելով 5041-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 3 դեպք, միևնույն ժամանակ ապակինվածների քանակն է աննախադեպ բարձր, 1 օրում դուրս է գրվել 145 մարդ, ընդհանուր առողջացածների քանակը 2164-ն է։ Այսօր Ազատության այդ զրույցում ասաց առողջապահության նախարարի մամուլի քարտուղար Ալինա Նիկողոսյանը. Մայիսի 19-ի ժամը 11-ի դրությամբ ունենք կորոնավիրուսային հիվանդության հաստատված ընդհանուր 5041 դեպք, որոնցից 2164-ն արդեն առողջացած և 64-ը մահվան ելքով, և այս պահին փաստացի բուժում ստանում է 2788 պացիենտ։ Թեստերի քանակը մինչև այս պահը կատարել ենք շուրջ 43041 թեստավորում։ Եվ եթե երեկվա օրվա տվյալները արդեն ֆիքս ենք, պետք է ասել, որ ունենք հիվանդության հաստատված 218 նոր դեպք և 145 առողջացած։ Երեկ իրականացվել է 1191 թեստ, նախորդ օրվա 1620 թեստի դիմաց, մահացածների ընդհանուր թիվը հասել է 64-ի։ Պացիենտները եղել են 59 տարեկան, 74, 56, նրանցից 2 տղամարդ, 1 կին և ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Բարետի որոշմամբ Երևանից մայիսի 18-ից Հայաստանում բոլորը բաց տարածքներում պետք է դիմակ ունենան, իսկ փակ տարածքներում պարտադիր կրեն։ Այսօր ազգային ժողովն առաջին ընթերցման ընդունեց կառավարության ներկայացրած վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում լրացում և փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը, ըստ որի արտակարգ դրության ընթացքում ազատ տեղաշարժման պահանջները խախտելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի տասնապատիկի չափով, այսինքն 10,000 դրամ։ Միջդեռ գործող պահանջի համաձայն տուգանքը կարող է կազմել 100,000-ից մինչև 250,000 դրամ։ Խորհրդարանում նախագիծը ներկայացնող հարթարադատության փոխնախարար Վահե Դանիելյանը մանրամասնեց. առաջարկվող փոփոխությունը վերաբերում է բաց տարածքներում մարդկանց մոտ դիմակների առկայությանը, այսինքն փողոցում մարդը կարող է չկրել դիմակ, սակայն պետք է իր մոտ ունենա, եթե ոչ, կարող է տուգանվել 10,000 դրամով։ Ինչ վերաբերում է փակ տարածքներին, ապա տնտեսվարող սուբյեկտներն են պատասխանատու, որպեսզի իրենց տարածքում գտնվող մարդիկ դիմակ կրեն, այլապես կտուգանվեն 100,000-ից մինչև 300,000 դրամ։ Մենք գտնում ենք, որ դիմակ անձի մոտ չգտնվելու համար 100,000 կամ մինչև 250,000 դրամ տուգանելը համաչափ չէ, դրա համար սահմանվում է այս պատասխանատվության միջոցը 10,000-ի չափով։ Եվրասիական բարձրագույն խորհրդի նիստին Պուտինն այսօր ըստ էության մերժել է Փաշինյանին և Լուկաշենկոին։ Հայաստանի և Բելարուսի առաջնորդները տևական շրջան պնդում են, որ միասնական մաքսային տարածքում պետք է գործի ռուսական գազի միասնական սակագին։ Մոսկվան, սակայն, ասում է, շուկան միասնական չէ։ Հայաստանցի սպառողների համար գազը Բելարուսից էլ թանկ է, սահմանին $165 արժեցող կապույտ վառելիքը Գազպրոմ Արմենիայի խողովակներով հոսելով թանկանում է շուրջ 75%-ով, դառնալով $290։ Եվրասիական միության հեռավար գագաթնաժողովի ժամանակ այսօր Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարները բարձրաձայնել են միության շրջանակներում էներգակիրների գնի ձևավորման շուրջ տարաձայնությունները։ Պաշտոնական Երևանը շեշտել է, որ միության մինչև 2025 թվականի զարգացման ռազմավարությունում պետք է անպայման ներառել էներգակիրների ընդհանուր շուկայի ձևավորման հարցը։ Ռուսաստանի նախագահ իր հերթին առաջարկել է հարցը հանել ռազմավարությունից, որն այսօր ԵԱՏՄ-ում ընդունվելիք հիմնական փաստաթուղթն է։ Հայաստանի վարչապետ իր խոսքում մասնավորապես շեշտել է. Как не раз мною было отмечено, единый рынок энергоресурсов с недискриминационными принципами функционирования должен стать одним из основ нашей интеграции.
Ինչպես նախկինում նշել եմ, էներգագիրների ընդհանուր շուկան, որում գործում են հավասարության սկզբունքները, պետք է դառնա մեր ինտեգրացիոն գործընթացների հիմքը, առանց դրա հնարավոր չէ որակական առաջխաղացումը, առանց դրա հնարավոր չէ ապահովել տնտեսության զարգացման հավասար պայմաններ բոլոր անդամ երկրների համար, ասել էր Փաշինյանը, հավելելով, որ մինչև 2025 թվականի ռազմավարությունում պետք է անպայման նշվի էներգագիրների ընդհանուր գնի բանաձևը, որը կարելի է կիրառել փուլային տարբերակով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն իր հերթին ընդգծել էր, որ միության անդամ երկու երկիր, Հայաստանն ու Բելարուսը, չեն ընդունում գազի գնագոյացման եվրասիական բանաձևը։ Պուտինը համարում է, որ ԵԱՏՄ-ում գազի գնի միասնական բանաձևի կիրառման համար անհրաժեշտ է ինտեգրման մակարդակ, որն այսօր դեռ չկա։ Պուտինի խոսքով Հայաստանն ու Բելարուսը չեն ընդունում գազի գնի ձևավորման ԵԱՏՄ երկրների ընդհանուր բանաձևը։ Формула, которую поддерживают три страны – Россия, Казахстан и Киргизия. Ее суть в том, что подходы к ценообразованию на газ можно было бы определить позднее на переговорах о формировании общего рынка газа Евразэс. Նախագիծը հիմնականում համաձայնեցված է բացառությամբ մեկ կետի, որը վերաբերում է գազի փոխադրման ցակագներին, կա բանաձև, որին աջակցում են երեք երկրներ՝ Ռուսաստանը, Ղազախստանը, Ղրղստանը։ Դրա էությունն այն է, որ գազի գնագոյացման մոտեցումները կարելի է որոշել ավելի ուշ Եվրազեսի գազի ընդհանուր շուկայի ձևավորման շուրջ բանակցություններում։ Այդ բանաձևը դեռևս չեն ընդունում մեր հայ և Բելարուս գործընկերները։ Վլադիմիր Պուտինը հավելել է, որ եթե Մինսկն ու Երևանը կարողանային համաձայնվել այս բանաձևի հետ, ապա ռազմավարության հաստատման ճանապարհին այլ խոչընդոտներ չէին մնա։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի նախագահն ընդգծել է, если позиции наших армянских и белорусских друзей останутся без изменения, то, наверное, было бы логично вообще исключить пункт по газу из проекта стратегии, чтобы одобрить ее сегодня. Եթե Հայաստանն ու Բելարուսը չփոխեն գազի սակագների ձևավորման վերաբերյալ դիրքորոշումը, ապա տրամաբանական կլինի բացառել այդ կետը ԵԱՏՄ զարգացման ռազմավարության նախագծից։ Կրկնեմ, Հայաստանի վարչապետը շեշտել է, որ այդ կետի ներառումը ռազմավարության նախագծում անհրաժեշտ է։ Հավելեմ, Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն վերջին շրջանում պարբերաբար հայտարարում է, որ բնական և տրամաբանական չէ, երբ Բելարուսը իր դաշնակից Ռուսաստանից գազ է գնում ավելի թանկ, քան այդ գազը Ռուսաստանից գնում են եվրոպական երկրները։ Մարտի 1-ի գործով դատավարությունն այսօր հետաձգվել է, Ռոբերտ Քոչարյանին հիվանդանոցից դատարան չեն բերել, անցած շաբաթն է վիրահատվել էր։ Գլխավոր մեղադրյալի փաստաբանները պատրաստվում են վերաքննի ճատյանում բողոքարկել դատավոր Դանի Բեկյանի որոշումը, որով մերժվեց նախկին վարչապետերի երաշխավորությամբ միջնորդությունը Քոչարյանին ազատ արձակել։ Մարտի 1-ի գործով գլխավոր անբաստանյալ Ռոբերտ Քոչարյանն այսօր դատարան չէր ներկայացել։ Հայաստանի նախկին նախագահը տևական ժամանակ է գտնվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում, անցած շաբաթը վիրահատվել։ Դատավորան Նադանի Բեկյանը հրապարակեց բժշկական կենտրոնի տրամադրած տեղեկատվությունը։ Տևական իսկից առաջ դատարանը ստացվել տեղեկանք Իզմիրլյան բժշկական կենտրոնից, որով տեղեկացվել է, որ Ռոբերտ Քոչարյանը գտնվում է ստացիոնար բուժման մեջ և չի կարող ներկայանալ այսօրվա դատական նիստին։ Հաշվի առնելով, որ անբաստանյալի բացակայությամբ գործիքնությունը չի կարող շարունակվել, այսօրվա դատական նիստը հետաձգվում է։ Սահմանադրական կարգը տապալելու, ինչպես նաև առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու համար մեղադրվող պաշտոնաթող նախագահը կալանքի տակ է անցած հունիսից։ Անցած 11 ամիսների ընթացքում նա 3 անգամ վիրահատվել է։ Վերջին վիրահատությունն անցած շաբաթ էր։ Կալանքի տակ գտնվելու ժամանակ առաջին անգամ նա վիրահատվել էր անցած հոկտեմբերին։ Երկրորդ նախագահի որդին Լևոն Քոչարյանն ասել էր, որ հորմոտ բարորակորուսք է եղել։ Դրանից հետո կատարված երկու վիրահատությունները կապ ունեն առաջինի հետ։ Հետաձգված դատական նիստից հետո Քոչարյանի փաստաբան Արամ Վարդևանյանն ազատության է զրույցում ասած, Քոչարյանն այժմ հետվիրահատական շրջանում է գտնվում։ Հետվիրահատական շրջանում է ստացիոնար բուժման մեջ, ավելյալ տեղեկություն ամեն դեպքում բժշկական գաղտնիքից ելնելով չեմ տրամադրի։ Գիտեք, իմ կարծիքով շաբաթօրն իր ասուլիսի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել էր 2008-ի Արյունալի հետ ընտրական իրադարձությունների գործի քննությանը, ընդգծելով մեծ հաշվով պարզ է, ովքեր են, ինչ շրջանակ է կազմակերպել սպանությունները։ Վարչապետը խոսել էր այս գործով ապացույցների կեղծման համար մեղադրվող Մարտի 1-ի քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանի մասին։ Կրակված պարկուճները տարածքում փոխելը գործը քննող քնչական խմբի ղեկավարը, հասկանում ենք ինչ է նշանակում դա։ Դա նշանակում է իսկական կրակողների պարկուճները չկան, և մենք հնարավորություն չունենք այսօր այդ պարկուճներով նույնականացնել և փորձել այդ զենքերը գտնել։
Կորոնավիրուսի պայմաններում բարդ է լինելու տուրիզմը վերականգնել, թռիչքները խիստ սահմանափակ են, վերադարձի դեպքում ինքնամեկուսացման պահանջ կա։ Բացի այդ, արդյոք հնարավոր է անծանոթ միջավայրում հյուրանոցում ծովափին հանգիստը չհամատեղել վարակվելու հետ։ Կորոնավիրուսի համավարակի պատճառով ամենառիսկայիններից մեկը համարվող զբոսաշրջության ոլորտը կառավարությունից տարբերակված մոտեցում է ակնկալում։ Անրիվա տուրիստական ընկերության հիմնադիր տնօրեն Հրիպսիմե Ստամբուլյանը ասում է, առաջիկա տարում վնասները վերականգնելու հույս անգամ չունեն։ Հիմա միայն աշխատատեղերը պահպանելու և թռիչքները վերսկսելու խնդիր է դրված։ Այդ ուղղությունների համար մեծ ջանքեր ենք տարիներ շարունակ գործադրել և գիտեք, ցանկացած ավիաընկերության մուտք Հայաստան դժվարին գործոն է, որովհետև Հայաստանը փոքր երկիր է և շուկան շատ փոքր է, ավիաընկերությունները մեծ ռիսկ են կրում և մուտք են գործում Հայաստան։ Տարիներ շարունակ այս ռիսկերը կրելով ուղղակի պետք է պահպանենք ուղղությունը և աշխատատեղերը։ Հրիպսիմե Ստամբուլյանն ասում է, նախ կարևոր է, որ կառավարությունը հնարավորություն տա 100% վարկերից օգտվել նաև մինչև 24 միլիոն և 500 միլիոնից ավելի շրջանառություն ունեցող ընկերություններին։ Խնդիր է նաև աշխատակիցների աշխատավարձը, կառավարության 8-րդ ծրագիրը, որը որոշ ոլորտների աշխատակիցների նվազագույն աշխատավարձն է տրամադրում, միանվագ էր և ինչպես ցոցապ նախարարությունից փոխանցեցին, նոր նախագիծ դեռևս չի նախատեսվում։ Ընդհանուր թիմը 30 հոգուց է բաղկացած outsource-ից և մեր կազմակերպությունում գրանցված աշխատակիցների թիվը։ Մարտ ամսին մեր միջոցներից ենք տրամադրել, ապրիլին ստացել են պետության կողմից սուբսիդավորումը, մայիսին արդեն չգիտենք ինչպես պետք է իրականացնենք, որովհետև ըստեղության չենք էլ աշխատում, իրենց հաշվին արձակուրդներում են գտնվում և չգիտենք ինչ է լինելու հետագայում։ 100-ից ավելի տուրիստական ընկերությունների ներկայացուցիչների մասնակցությամբ քննարկում կազմակերպել էր ազգային ժողովի փոխնախագահ Վահեն Ֆիաջյանը։ Հանդիպումը նախատեսվածից ուշ մեկնարկեց։ Անցակետ մարդկանց մուտքը փոքր խմբերով էր թույլատրվում, այդ ընթացքում դրսում քաղաքացիները սոցիալական հեռավորություն էին պահում ոչ թե միմյանցից, այլ լրագրողական տեսախցիկից։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվել է 5 միլիոն մարդ, որից 2 միլիոնն ապաքինվել է, 320 հազարը մահացել։ Որքան թվերն աճում են, այնքան ավելի ու ավելի հաճախ է հնչում հարցը, իրականում ինչից ծագեց այս պատմությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը առողջապահության համաշխարհային կազմակերպությանը սպառնացել է, որ եթե կազմակերպությունում հրատապ և էական բարեփոխումներ չանցկացվեն, ապա ԱՄՆ-ն ընդմիշտ կհրաժարվի ֆինանսավորել այդ կազմակերպությանը և կվերանայի իր անդամակցությունը։ Անցած ապրիլին Թրամփը ժամանակավորապես էր դադարեցրել ֆինանսավորումը։ Թրամփը հիմա նամակ է հղել առողջապահության համաշխարհային կազմակերպության տնօրեն Թեդրոս Գաբրիեսուսին, որտեղ նա կազմակերպությունում բարեփոխումներ կատարելու համար 30 օր ժամանակ է տվել։ Այդ մասին Թրամփը տեղեկացրել է Թվիտերյան գրառմամբ երկուշաբթի երեկոյան, Թվիտերի իր էջում տեղադրելով նաև նամակի տեքստը։ Թրամփի պնդմամբ իր վարչակազմի ուսումնասիրությունը հաստատել են նախկին մտահոգությունները և բացահայտել առողջապահության համաշխարհային կազմակերպության գործնեության նոր թերություններ և թերացումներ։ Թրամփը նամակում թվարկել է առողջապահության համաշխարհային կազմակերպության թույլ տված սխալները։ Դեռ 2019-ի դեկտեմբերին կազմակերպությունը անտեսել է Ուհանում վիրուսի տարածման մասին ուշադրության արժանի արժանահավատ տեղեկությունները։ Անկախ հետաքննություն չի անցկացրել չհակառակվելով Չինաստանի ղեկավարության դիրքորոշմանը։ Կազմակերպությունը գիտակցել է, թե ինչ վտանգ է ներկայացնում կորոնավիրուսը, բայց ամբողջ աշխարհի հետ այդ մտահոգությունները ժամանակին չի կիսել, ելնելով քաղաքական դրդապատճառներից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը Չինաստանից անկախ չի գործում։ Բազմաթիվ անգամ հանդես է եկել ոչ ճշգրիտ կամ թերիմացության մեջ գցող հայտարարություններով։ Հավանություն էր տվել Չինաստանի ներսում մարդկանց տեղաշարժի սահմանափակումներին, բայց դեմ էր, որ ԱՄՆ-ն փակի սահմանները, ուղևորներ չընդունի Չինաստանից։ Անգամ կորոնավիրուսի բռնկումը արտակարգ իրավիճակ համարելուց հետո առողջապահության համաշխարհային կազմակերպությունը չի պնդել, որ Չինաստանը անմիջապես ընդունի միջազգային մասնագետներին։ Նրանք Չինաստան են մեկնել երկու շաբաթ անց, չի բողոքել, երբ Չինաստանի իշխանությունները ամերիկացի մասնագետներից երկուսին չեն թույլատրել երկիր մտնել։ Կորոնավիրուսի վտանգավոր հատկության մարդուց մարդուն փոխանցելու մասին առաջինը զգուշացրել են Թայվանի իշխանությունները, իսկ Չինաստանն ու առողջապահության միջազգային կազմակերպությունը այդ մասին հաղորդել են ավելի ուշ։
Թրամփը անհատապես քննադատել է նաև առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենին, պնդելով, որ եթե նա իր նախորդի պես ճշգրիտ գործեր, հնարավոր կլիներ շատ կյանքեր փրկել։ ԱՄՆ-ն առողջապահության համաշխարհային կազմակերպությանը տարեկան հատկացնում է մոտավորապես $500 միլիոն, դա կազմակերպության բյուջեի 15%-ն է, իսկ Չինաստանը հատկացնում է մոտավորապես $40 միլիոն։ Թրամփը նշել է, որ չի թույլատրի ամերիկացի հարկատունների ֆինանսավորումը մի կազմակերպության, որն անտեսում է ԱՄՆ-ի շահերը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նույն օրը հայտնել է, թե կորոնավիրուսի տարածումը ուսումնասիրելու անկախ հետաքննությունը կմեկնարկի, որքան հնարավոր է շուտ, ինչպես նաև նշել է, որ Չինաստանը խոստացել է $2 միլիարդ չափով ծանրակշիռ օգնություն ցուցաբերել առողջապահության համաշխարհային կազմակերպությանը։ Միացյալ Նահանգները կորոնավիրուսից ամենաշատ տուժած երկիրն է։ Այսօրվա դրությամբ 1.5 միլիոնից ավելի ամերիկացիներ են վարակվել, մահացածների թիվը մոտենում է 92,000-ի, վուժվել է ավելի քան 350,000 մարդ, իսկ ամբողջ աշխարհում կորոնավիրուսի դեպքերը մոտենում են 5 միլիոնի, մահացել է 320,000-ից ավելի մարդ, կորոնավիրուսից վուժվել է շուրջ 2 միլիոն մարդ։ Կհանդիպենք լրատվական կենտրոնի հիմնական թողարկմանը ժամը 20:00-ին։